Beauty Forum Գյումրիում։ Գյումրեցի կանանց եւ աղջիկների համար Loft Գյումրիում ընձեռնված էր լավագույն հնարավորությունը առնչվել գեղեցիկին եւ ստեղծել այն։ Բարսահարդարներ, դիմահարդարներ, մոդելավորողներ եւ ոլորտի այլ մասնագետներ աշխատել են տեղում եւ ցուսադրել իրենց աշխատանքները։ Նախապես կարված հագուստները եւս մոդելների տրամադրության տակ էին։ Գեղեցկության շքերթը համախմբել էր այն գնահատողներին եւ ստեղծողներին մեկ հարթակում։ Գաղափարը ճիշտ ասած հղացավ հենց արդեն մարտ ամսից սկսած, երբ որ մի ամսյակի նվիրված տարբեր միջոցառումներ էին իրականանում քաղաքում ու մի տեսակ իմ մեջ իգական սերը խոսեց, թե ինչու պետք է ընդհանուր միայն այդ մի ամսյակի ընթացքում նվիրվեն կանանց վերաբերող օրեր, եւ մենք որոշեցինք մեր թիմով ամենաանհարմար պահին օրացույցի վրա նվիրել կանանց մի գեղեցիկ օր, որը հնարավորություն կտա վստահել մի կառույցի, որը այս դեպքում կհամակարգի ողջ գործընթացը։ Սպառումը մեր կանանց եւ աղջիկներին ընձեռել է տեսնելու գեղեցիկը, օգտվել գեղեցիկից։ Մենք էլ մեր հեշտին օգնում ենք գեղեցկացնել այս տաղավարը եւ գեղեցիկը մատուցել մեր աղջիկներին։ Ներգրավում ենք գեղեցկությունը կանանց, որ հիմա շատ հասանելի է, պետք է լինի, որպեսզի կանայք մի փոքր իրենց ավելի գեղեցիկ եւ հմայճ զգան։ Կևորվածությունը շատ-շատ էր եւ նման միջոցառումներ իրականում բացակայում են մեզ մոտ եւ ավելի հաճելի էր ներկայանալ այս ֆորմատով։ Շատ հետաքրքիր աշխատանքներ կարող ենք անել, որ հայկական հենց զարդանախշերով, որովհետեւ հենց հինայև նկարչությունը եղել է նաեւ հայկական մշակույթի մեջ։